սեպտեմբերի 30-ին տեղի է ունեցել քանդակների այգու վերაիմաստավորում ծրագրի 4-րդ ամփոփիչ միջոցառումը այս անգամ միջոցառման բանախոսը իջևան համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար արթուր ճաղարյանն էր ծրագիրը իրականացվում է համատեղ ծրագրի շրջանակներում նախաձեռնությունը որի հիմնական նպատակը քանդակների այգու վերაիմաստավորումն է իր նպատակակետին հասել է Եվ մենք ունենք այնտեղ եւ բենգ եւ նստարաններ, որը միայն մեր այս ծրագրի ընթացքում 4 անգամ օգտագործվել է ամենատարբեր նախաձեռնությունների իրականացման համար։ Ունեցել ենք մշակութային, կրթական, ուղղություններ, համայնքների խոշորացման, այսինքն ընդհանուր համայնքային զարգացման վերաբերյալ այսօր մեր վերջին միջոցառումն է եւ նախաձեռնության բոլոր անդամները ցրագրային թիմը հավաքվել է։ Շատ լավ է, որ ունենք ակտիվ յուրտասարներ, ովքեր այսօր մեր հայկապետին հարցեր են տալիս պարոն Ճաղարյանին։ Առանձնակի շնորհակալություն եմ ուզում հայտնել նախաձեռնող թիմի անդամներին, ովքեր այս ամիսների ընթացքում ակտիվորեն իրականացրին ծրագիրը։ Ներկաները քննարկել են առաջիկայում նախատեսված իջևան խոշորացված համայնքի կառուցվածքը, հնարավորությունները, մարտահրավերները եւ հաղթահարման ուղիները։ Ներկայգտնողները հնարավորություն են ունեցել ել նաև իրենց հարցերը ուղղել համանքի ղեկավարին։ Արթուր Ծաղարյանը պատասխանել է հնչող հարցերին, ներկայացնելով արկախնդիրների լույս ցման վերաբերյալ ամենատարբեր մտածումները։ Կանդակների այգու վերა իմաստավորում ծրագրի կարևորությունը, Իջևանի կանդակների այգին հանրային միջոցառումների այլ entrankha միջավայր դարձնելն էր եւ կարելի է ասել, որ մենք հասանք մեր նպատակին, որը սահմանել էինք։ Եղիջևանի քանդակների արգում մի քանի շաբաթը մեկ անգամ մենք իրականացնում են միջոցառումներ հանրային քննարկումներ, լսումներ, արդի թեմաներով ուրեմն միջոցառումներ եւ իհարկե կրթական թեմաներով իրազեկում եւ դերակատվության դրամադրում։ Իժևանի երիտասարդները եւ երի Արց առհասարակտավուշի մարզի երիտասարդությունը շատ ակտիվ է եւ ես ինձ կը նոpasteմ մեր մարզի համայնքի թե երիտասարդների երի թե իմ համայնքի զարգացմանը բเรելով նոր ծրագրեր, նորարարական, քրթական եւ ինչու չէ նաեւ ժամանցային։ Նման հանդիպումները եւ անկաշկանդ քննարկումները ունեն բացառիկ արդյունավետություն։ Հնարավորություն են տալիս լսել արկամարտահարավերների հաղթահարման վերաբերյալ կարծիքներ, տեսակետներ ամենա տարբեր տեսանկյուններից, ինչն էլ իր հերթին ստեղծում է իրավիճակի ավելի ամբողջական պատկերը։